Սույն թվականի հունիսի 9-ից 11-ը Վանաձորի ատլետիկայի մարզադահլիճում տեղի կունենա Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն մարզական ընտանիք մրցույթի Վանաձոր համայնքի փուլը։ Հայտագրումն արդեն սկսված է։ Մրցույթն անցկացվելու 4 տարեկան խմբերով 2009-ից 2011, 2006-ից 2008, 2003-ից 2005 և 2000-ից 2002 թվականներին ծնված երեխա ունեցող ընտանիքներ։ Հիմնական նպատակը առողջ ապրելակերպի գովազդն է, որ առողջ ապրելակերպ ձևավորվի մեր հասարակության մեջ, ակտիվորեն մասնակցեն, նպատակը սպորտի հետ ավելի շատ կապ ունենա մեր բնակչությունը։ Սպորտի մասսայականությունն այս միջոցառմամբ նաև խրախուսանք է նախատեսում։ Համայնքային փուլի մասնակիցներն այս տարի կպարգևատրվեն հավաստագրերով, իսկ դրամական 100-ից 500 000 դրամ խրախուսանքի կարժանանան մարզային և եզրափակիչ փուլերի 5 մարզաձևերի լավագույն թիմերը։ Փոխանցում ավազք, պարանի ձգում, էստաֆետա, բասկետբոլ ու թենիս։ Յուրաքանչյուր տարեկան խմբում թիմերն ամեն տարի մրցում են այս մրցաձևերում։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանի խոսքով, Վանաձորից մրցույթի մասնակցությունը բավականին ակտիվ է։ Ամեն տարի մասնակցության հայտ են ներկայացնում մոտ 4 տասնյակ ընտանիքներ։ Թիմերը հաջողություններ են գրանցում նաև եզրափակիչ փուլերում։ Ինչ մարզաձևից որևիցե մեկում եթե հաղթող ճանաչվում է, դա նույնպես խելախոսվում է։ Միշտ էլ ասեք, հաջողություններ ունեցել ենք Վանաձորի տանիքներից, ունեցել ենք հաղթողներ տարբեր մարզաձևերում, հուսով ենք այս տարի ավելի լավ մասնակցություն կլինի։ Հիմնականում դիմում են մեր նախկին սպորտսմենների ընտանիքները, սակայն յուրախությունը ես պետք է հայտնեմ նաև, որ ասենք դիմում են նաև ոչ սպորտային, ասենք անցյալ ունեցող ընտանիքներ, որոնք ուղղակի զբաղվում են ակտիվ սպորտի մեջ, սպորտի հետ կապ ունեն։ Ինչ վերաբերում է ընտանիքների մարզավիճակին, Գևորգ Մացակյանը նշեց, որ վերջին շրջանում լավ մարզված մայրիկների թիվն ավելի շատ է, քանի որ մարզումները վաղ են սկսում։ Մրցույթին մասնակցել կարող են նաև հաշմանդամություն ունեցող և անվասայելակով հայր կամ մայր ունեցող ընտանիքները։ Հաշմանդամություն ունեցող անձանց ընտանիքներում երեխայի տարիքային խումբն է 2011-ից 2004 թվականը։ Ցանկանում եմ, որ մեր բնակչությունը այս մրցույթին իրոք մատերիալանքով չեն այի, շատ ակտիվ մասնակցեն, մեր մոտ ճիշտ է դեռ կան ընտանիքներ, որոնք մի քիչ կոմպլեքսավորված են, բայց պետք է դուրս գալ այդ կոմպլեքսներից և ազատ մասնակցեն այս մրցույթի ցուցակատեսին։ Մրցույթի անցկացման կանոնակարգին ծանոթանալ կարելի է Վանաձորի քաղաքապետարանի պաշտոնական կայքեջից, իսկ հայտերն ընդունվում են մինչև հունիսի 5-ը ատլետիկայի օլիմպիական հերթափոխի մանկապատանեկան մասնագիտացված մարզադպրոցում։ Հերմինե Յավրյան, Հարություն Գյոզալյան, Մոլորակ։